Լավ, հասկացանք, Սամվել Կարապետյանը դոլարային միլիարդատեր է։ Այլ հարց ունեմ իրեն։ Օրինակ, ի՞նչն էր իրեն խանգարում ադրբեջանցի գործարարների օրինակով Նարիշկինի հետ սաունա գնալ, քննարկել հայկական երկրորդ պետության Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը, 80-ականների մետաղե ջարդոնների փոխարեն բերել այստեղ տեղակայել զենքեր, որոնք արդիական են եւ 5-րդ սերնդի պատերազմ կարող էին մղել, ի՞նչն էր իրեն խանգարում։ Օրինակ, ադրբեջանցի մի այդպիսի գործարար կար, Ագալլարով, եթե չեմ սխալվում, Ալիևյան ընտանիքի հետ խնամիական կապով կապված, ով Ադրբեջան պետության շահերն էր առաջ տանում ռուսական սաունաներում Նարիշկինի հետ ուտել խմելով։ Ի՞նչն էր խանգարում Սամվել Կարապետյանին Նարիշկինի հետ գնալ սաունա եւ հայկական շահը քննարկել, Հայաստանի Հանրապետության համար 5-րդ սերնդի զենքեր բերել, պահել Լեռնային Ղարաբաղը։ Ի վերջո, ի՞նչն է իրեն խանգարել 4 միլիարդ դոլար հարստությունից 1 միլիարդ դոլար տրամադրել ծայրահեղ աղքատ ընտանիքներին Հայաստանի Հանրապետությունում ապրող։